Այսօր ավելի քան 180 փաստաբան գործադուլ արեց իրենց բողոքն արտահայտելով դատական կարգադրիչանի կողմից ապօրինի զնությունների դեմ։ Վերջին շրջանում փաստաբաններին զննելու դեպքերը գրանցվում են հատկապես ասնածրար զինված խմբի գործով դատական նիստերին։ Զնությունները պատճառաբանվում են նրանով, թե հնարավոր է փաստաբանների միջոցով ամբաստանյաններին փոխանցվեն անթույլատրելի իրեր։ Իհարկե դա արվում է խիստ տորացուցիչ։ Խուզարկության պահանջներ են ներկայացվում փաստաբաններին, որին շատ փաստաբաններ իհարկե ընդդիմանում են։ Ես կարծում եմ, որ նման պահանջները ուղղված փաստաբանին չեն կարող ստորացուցիչ չլինել, որովհետև փաստաբանները, փաստաբանությունը հասարակության մեջ որոշակի ուրույն տեղ, դեր և նշանակություն ունեցող մարդիկ են։ Փաստաբան Հարություն Հարությունյանի կարծիքով անկախ ամենից, եթե կա իրավունքի խախտում, ապա դրա դեմ պետք է պայքարել, բայց գործադուլ հայտարարած փաստաբանները պայքարի ճիշտ միջոց չեն ընտրել։ Առաջին քայլ որպես պետք է այդ կարգադրիչի մասով դիմում ներկայացվի իրավապահ մարմիններին, որոնք պետք է քննություն իրականացնեն, ի վերջո պարզեն, կա դիրքի չարաշահում, թե ոչ։ Ես տեյության քայլերի հերթականությունը իմ կարծիքով պահպանված չէ։ Գործադուլ անող փաստաբանների կազմակերպած քննարկմանը ներկա էր նաև փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյանը։ Բավականին բուրըն հարց ու պատասխան եղան նրա և ընդդիմադիր փաստաբանների միջև։ Փաստաբանների պալատը դիմել է արդյոք հատուկ քննչական ծառայություն հաղորդմամբ, որպեսզի հարուցվի քրեական գործ, և արդյոք այդ գործընթացը դուք սկսել եք։ Մենք գործադուլ ենք անում, ես ա մեր պայքարի ուղին, դուք ասացիք, որ այլ պայքարի ուղի եք տեսնում։ Դիմել եք արդյոք, թե ոչ։ Ես չեմ համարում, որ դա խոզարկություն է։ Այդ իսկ պատճառով չէի կարող իրապամարներին դիմել։ Դուք ինչ կանեիք այդ պայմաններում, արդյոք բաց կանեիք ձեր պայուսակը, որպեսի բոլորին և ծանոթացնեիք ձեր պայուսակի պարունակությանը։ Առաջին ինչ կանեի, հաղորդում կներկայացնեի իրապամարմիններին, մեկ։ Երկրորդ, ամեն ինչ կանեի, հենց թեկուզ փաստաբանի մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու այդ առիթով, կասեի, խոչընդոտում են իմ գործունեությունը։ Ես որպես փաստաբան դրանք լրիվ կանեի, նյութերն եք հավաքեի, եթե հաջողության չասնեի, կբերեի այդ նյութերով արդեն կատարված գործոցն, կբերեի փաստաբանների պալատին, կասեի, հարգելի փաստաբանների պալատ, ինձ օժանդակեք։ Փաստաբանը ձեր կարծիքով պետք է դիմի հատուկ քննչական ծառայություն, տարիներով ընդեղ գործ քննվի, հետո էլ սպասի, թե խորհուրդը ինչ որոշում կկայացնի կամ չկայացնի, իր պաշտպանյալը այդ ժամանակահատվածում ամբողջ պետք է մնա այնտեղ անպաշտպան։ Այնուհետև Արա Զոհրաբյանը հարց ուղղեց Լուսինե Սահակյանին։ Կան ինձ հետ արկի, օրինակ դուք ինչի ակումբի նիստին չմասնակցեցիք, Տիկին Սահակյան։ Վաղուց արդեն ձեր նախագահությունից հետո միգուցե մի երկու տարի փորձել եմ պայքարել ինքս իմ հետ, փորձել հավատալ, որ միգուցե ես սխալվում եմ ձեր հարցում։ Համենայն դեպս մի երկու տարի անցնելուց հետո արդեն վաղուց չեմ հավատում, որ փաստաբանների պալատը փաստաբանների համար մի բան կանի։ Դրա համար էլ չեմ եկել ակումբի նիստի։ Նշենք, որ մինչ փաստաբանների պալատի նախագահ վերընտրվելը Արա Զոհրաբյանը մեծ զրույցում նշել էր, որ փաստաբանների շրջանում համերաշխության հասնելու համար քայլեր կձեռնարկի, սակայն այսօր փաստաբաններն ընդհանուր հայտարարի չեկան։ Այս մասով մենք իրար չենք համոզի ընդհանրապես։ Հարգելներս, ամեն ինչ անում եմ իմ պատկերացումներով, որպեսզի այս հարցը լուծվի։